Բարև ձեզ, հարգելի վեբինարի մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Ուրախ եմ նորից ձեզ հանդիպել այստեղ։ Ես խնդրում եմ ձեզ ստուգել տեխնիկական բոլոր միջոցները, անսարքության դեպքում կխնդրեմ անջատել էջը և նորից միացնել։ Ես Անուշ Թորոսյանն եմ, ՏՀՏ մասնագետ, ներկայացնում եմ Քարհանյան օնլայն դպրոցը, որտեղ օնլայն դասավանդում են օտար լեզուներ, համակարգչային ծրագրեր և կատարում են օնլայն դասապատրաստում։ Այսօրվա մեր թեման Microsoft Excel-ից ընտրված է աշխատանքի ավտոմատացումը։ Այս ծրագրի ընթացքում մենք ուսումնասիրել ենք, ինչպես ահուսակում մուտքագրել մի շարք նմանատիպ ինֆորմացիաներ, այսինքն ուսումնասիրել ենք Excel-ի ավտոմատացման միջոցները։ Կծանոթացնեմ ձեզ Autocomplete հրամանի հետ, Pick from drop-down list հնարավորության հետ, կծանոթանք ավտոլրացման ֆունկցիայի հետ, fill-ի հետ և ինչպես կարող ենք մուտքագրել կրկնվող ինֆորմացիան։ Ինչպես նաև ձեզ կցուցադրեմ Series գործիքի տարբեր հնարավորությունների հետ։ Շատ լավ, անցնենք առաջ, ես դասը վարելու ընթացքում ձեզ կներկայացնեմ ծրագիրը ամբողջ բացված էկրանով, այդ ընթացքում դուք չեք կարողանա հարցերին ձուպել, որից հետո կտամ ժամանակ և կբացեմ այդ հնարավորությունը, կկարողանաք ձեր հարցերը ուղղել մեր տեքստային, մեր վեբինարի տեքստային դաշտում։ Դե ինչ, եթե պատրաստ եք, սկսենք մեր դասը։ Հուսով եմ բոլորը տեսնում եք ին էկրանը, որը բացված է։ Եթե ինչ-որ խնդիրներ կան, արձագանքեք, փորձենք ուղղել այդ խնդիրները։ Շատ լավ, այս ընթացքում դուք չեք կարող ինձ հարցեր գրել։ Ուրեմն իմ էկրանին երևում է, բացված է Microsoft Excel ծրագրի աշխատանքային թերթը։ Ուրեմն ինչպես կարող ենք մուտքագրել տվյալներ։ Նա ստեղծենք հետևյալ տեսքի աղյուսակը։ Մի աղյուսակ, որը կարող ենք չլրացնել էլ, բայց ավելի տեսանելի է, երբ տվյալները մուտքագրում են պատրաստի աղյուսակի ընթացքում։ Հետո կխնդրեմ ինքներդ փորձեք ստեղծել նմանատիպ աղյուսակներ և կատարել գործնական առաջադրանքներ։ Ձեր ձեռքներած գիտելիքները ամրապնդելու նպատակով։ Ուրեմն նշեմ, շատ դեպքերում չեն իմանում, ինչպես է հնարավոր անցում կատարել հաջորդ տողին Excel-ի վանդակում։ Կա մի քանի հնարավորություն, ճիշտ է այս պահին մեր թեմայից դուրս է, բայց ինքս փորձեմ ներկայացնել։ Այս գործիքը անգլերեն տարբերակում Word Text, Home ներդիրի գործիքն է, կա իսկ ռուսերեն տարբերակում ավելի հեշտ է կողնորոշվել Բերենոս Տեքստը։ Մյուս տարբերակը նշում ենք բառի վերջում և սեղմում ենք այլ տպահած Enter։ Եթե ցանկանում եմ իմ գրած տվյալները ձգել ամբողջ վանդակով մեկ, ապա կոնկրետ այս դեպքում բնակության վայրը մուտքագրել եմ E1 բջում և անհրաժեշտ է լայնացնել E1-ը։
կարող ենք մկնիկի ձախ սեղմակը J-ի և F-ի հակման կետում, տեսեք, մկնիկի ցուցիչը ընդունում է երկու կողմանի սլաքի տեսք, ձախ սեղմակը պահած ձգել։ Իսկ մյուս տարբերակը հենց այս տեղում, J-ի և F-ի հակման կետում, սեղմել մկնիկի ձախ սեղմակը երկու անգամ։ Այժմ փորձենք հավասարեցնել։ Ուրեմն, հավասարեցումը դնում եմ և հորիզոնական ուղղության կենտրոնական դիրքից և ուղղահայաց ուղղության կենտրոնական դիրքից։ Մի քանի անուն ազգանուններ մուտքագրենք, չեմ նկատել տարածքը։ Բնակության վայրը ենթադրենք աննան բնակվում է քաղաք վանածորում և սերը իկական։ Ասնենք հաջորդով։ Լուսին է Սաղակյան։ Ես ընդհանրապես սիրում եմ թեման բացածել կոնկրետ օրինակների վրա, դրա համար ներողություն եմ խնդրում մի քիչ օրինակը երկար ներկայացնելու համար, փորձը ցույց է տալիս, որ կոնկրետ օրինակների վրա ավելի մատչելի է նյութի մատուցումը դառնում։ Նախության վայրը ենթադրենք Սոնան էլ Երևանից է, նորից իկական, մեկ անում էլ մուտքագրենք, նշեմ, որ բջիջը կարելի է խմբագրել մկնիկի կրկնակի սեղմում կատարելով այդ բջի վրա, կամ նշում ենք բջիջը և սեղմում ենք ստեղնաշարի F2 ստեղնը, որը նույնպես թույլ է տալիս կատարել խմբագրում։ Երևանը սխալ եմ ուտքագրել, ուղեմ, ենթադրենք Դավիթնել քաղաք Գյումրից։ Կարծես թե մեր աղուզակը արդեն տեսանելի է դառնում, թե ինչ տվյալներ են մուտքագրելու, անձնական տվյալներ, ծննդյան տարեթիվ, բնակության վայրը և սեռը։ Իմ մուտքագրելու ընթացքում այն մասնակիցները, ովքեր ուշադիր հետևում էին էկրանին, նկատեցին, որ որոշ տվյալների մուտքագրման ժամանակ, ասենք ես ենթադրենք Հ-տառը, Հարոյան ուզում էի մուտքագրել, Հ-տառը, երբ մուտքագրեցի, շարունակությունը ինձ առաջարկում էր Հովանիսյան։ Փորձենք մեկ անգամ ևս տեսնել դա։ Հենց Ա-տառը մուտքագրեցի, Excel-ը ունի այս ավտոմատ վերացման հնարավորությունը տվյալների։ Տեսեք, սևով մուտքագրում է իմ ստեղծած ցուցակից Աննա բառը առաջարկում է։ Եթե ես համաձայնվում եմ, սեղմում եմ Enter կամ դեպի աջ ստեղնը։ Իսկ եթե Ա-տառը մուտքագրելուց հետո առաջարկվող Աննա տարբերակի հետ համաձայն չեմ, անհրաժեշտ եմ մուտքագրել, ասենք, մեկ ուրիշ անուն։ Ուղղակի հաշվի չեմ առնում, ինչ է առաջարկում ինձ Excel-ը ցուցակից և շարունակում եմ իմ տվյալների մուտքագրումը ստեղնաշարից։ Սա Excel-ի ավտոմատ վերացման հնարավորություններից մեկն է, Auto-complete հրամանն է։ Փորձենք մյուս բառը, ասենք նորից ուզում եմ մուտքագրել Հ-տառով որևէ ազգանուն։ Հ-տառով, քանի որ ես ցուցակում ունեմ երկու ազգանուն, Հովանիսյան և Հարոյան, ապա Excel-ը սպասեց այնքան, մինչև մուտքագրեմ երկրորդ տառը, որից հետո առաջարկեց ցուցակում եղած Հարոյանը։ Եթե համաձայնվում եք, սեղմում ենք Enter կամ դեպի աջ գնացող սլաքը։
Այս հնարավորությունը Excel-ի ավտոմատ հրացման հնարավորություններից մեկն է, որը թույլատրում է ոչ միայն ժամանակը խնայել, այլև խուսափել սխալներից։ Եթե այս հնարավորությունը ցեզ ցանկանում է տվյալների մուտքագրման ժամանակ, ապա կարող եք այն անջատել, կամ եթե անջատած է, կարող եք միացնել։ Ուրեմն այս ֆունկցիայի անջատելու ու միացնելու հնարավորությունը կարելի է կատարել հետևյալ ձևով։ Սակում ենք Office կոճակը, ինձ մոտ 2007 տարբերակն է, ավելի նոր տարբերակներում 2017-13-ում նորից Office կոճակը փոխարինվել է ֆայլով։ Եվ ընտրում ենք պարամետրի Excel, անգլերեն տարբերակում Options։ Advanced, իսկ ռուսերեն տարբերակում ես կընտրեմ հապանի ձերնը։ Ահա, ռուսերեն տարբերակում ավտո զավերշենիե զնաչենի յաչեյք։ Այս դիշկան, եթե հանված է, ապա Excel-ը այդ հնարավորությունը մեզ թույլ չի տալիս, եւ տվյալները ցուցակում տվյալները մուտքագրելու ժամանակ կրկնվող ազգանուններ, անուններ կամ բառեր լինելու դեպքում Excel-ը չի առաջարկի մեզ արդեն եղած տարբերակները։ Եկեք փորձենք։ Okay-ով հաստատեմ։ Քանի որ ինձ ցուցակում կա նաև L տառով սկսվող անուն, ռուսին է, փորձեմ մուտքագրել Լիլիթը։ Ահա, L տառը, երբ որ գրում եմ, ոչինչ չի առաջարկում, փորձեմ երկրորդ տառն եմ մուտքագրել։ Եթե ուշադիր եղաք, արդեն անջատված է այս հնարավորությունը։ Փորձենք միացնել այն։ Նորից ընտրում եմ Excel-ի պարամետրերը, ընտրում ենք դապավորի ձևը կամ advanced տարբերակը, և ավտոմատիկիստի ոտ ավտոզանշենի զնաչենի յաչեյք հրամանը միացնում ենք։ Անգլերեն տարբերակում աշխատելու մի քիչ դժվարություն է առաջացնում նրանց համար, ովքեր չեն կարողանում բառերը թարգմանությունը հասկանալ, բայց ես կներկայացնեմ։ Կընտրենք enable autocomplete force values տարբերակը։ Հաստատենք օքե։ Ես նորից միացրել եմ այդ հնարավորությունը Excel-ի եւ փորձենք լտարով համակարգել։ Լևոն, տեսեք, արդեն շարունակությունը ցուցակում, եթե այդ բառը կա, մեզ առաջարկում է, եթե կամ կրկնվող բառեր, պարզապես անհրաժեշտ է սեղմել Enter։ Նշեմ, որ ավտոլրացման հնարավորության դեպքում, եթե անգամ մեկ վանդակ բաց է թողնված, նորից Excel-ը ցուցակում որևէ բառ չի գտնում։ Պետք է այն անպայման լինի շարունակական, որպեսզի ավտոլրացման այս ֆունկցիան աշխատի։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, ես մի քանի րոպեով ձեզ կտամ հարցեր ուղղելու հնարավորություն, եւ նորից կանցնենք առաջ, կներկայացնեմ տվյալների ներմուծման, ավտոմատացման հաջորդ հրամանը։ Այս ընթացքում կխնդրեմ ձեզ հարցեր ուղղել եւ ինքներդ փորձել Excel-ում լրացնել որոշակի տվյալներ։ Եթե կան ինչ-որ հարցեր, սիրով պատրաստ եմ պատասխանելու։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, եթե հարցեր չկան, ձեր թույլտվությամբ անցնեմ առաջ։ Դուք նորից ձեր էկրաններին տեսնում եք իմ Excel-ի բացած էջը։ Ուրեմն Excel-ի ավտոմատ լրացման հյուս հնարավորությունը ցուցակից տվյալներ վերցնելն է։ Օրինակ անունների եւ ազգանունների մուտքագրման ժամանակ դա այնքան էլ նպատակահարմար չէ դիրառել։ Բայց այստեղ, եթե ես ուզում եմ մուտքագրել բնակության վայրը եւ ամթատ կրկնվում է Վանաձոր, Գյումրի, Երևան քաղաքների անվանումները, ապա կարող ենք դա իրականացնել հյուս հնարավորությունով։ Ինչպես ենք ավտոմատացնում տվյալների այս մուտքագրումը։ Ուրեմն այն բջիջը, այն վանդակը, որտեղ պետք է մուտքագրեմ տվյալը, կոնկրետ այս պահին
Արմինե Հարոյանի բնակության վայրն եմ ուզում մուտքագրել։ Սեղմում եմ Մկնիկի աջ սեղմատին և բացված ցանկից ընտրում եմ Vibrate is Raskrivayushevistia Spiska։ Անգլերեն տարբերակում դուք կգտնեք Pick from drop down list, այսինքն քաղել բացված ցուցակից, տվյալներ վերցնել բացված ցուցակից։ Ահա, անմիջապես հայտնվում են մեր ցուցակում առկա արդեն 3 քաղաքների անվանումները, որը ինձ անհրաժեշտ է օգտիկով ընդունել։ Ենթադրենք Լուսինեն էլ Երևանից է, շատ արագ մտքագրելու համար նորից կատարում այս գործողությունը։ Ընդեմ Երևան։ Լևոնը նույնպես Երևանից է։ Այս հնարավորությունը կարող ենք մենք իրարել շատ արագ ստեղնաշարի օգնությամբ։ Ցանկը բացում ենք սեղմելով ստեղնաշարի Alt-ը և միաժամանակ պետք է սեղմենք դեպի ներքև ծլակը։ Երկրորդ դեպքում ես կիրառեցի ստեղնաշարային բանալին կիրառեցի, Alt-ը պահած դեպի ներքևի ծլակը։ Ներս ծլակով ընտրում եմ Երևան, հաստատում եմ Enter-ը։ Սա ավելի արագ է և նպատակահարմար է կիրառել։ Ես կոմբինացիան հիմա կգրեմ։ Ուրեմն Pick from drop-down list-ից տվյալ ընտրելու դեպքում դուք պետք է միաժամանակ սեղմեք Alt-ը և դեպի ներքև ծլակը։ Դեպի ներքև ծլակ ստեղնը ես կներմուծեմ ստապկա և սիմբոլ։ Այս հնարավորությունը կա նաև որ ծրագրում։ Կխնդրեմ այս գործիքները դուք կիրառեք ձեր համակարգիչներում, բացելով Excel-ի որևէ դատարկ աշխատանքային դարդ և փորձելով այն կիրառել։ Մի քանի րոպե սպասեմ, փորձեք կիրառել, որը շատ հարմար է տվյալներ մուտքագրելու համար։ Այժմ ձեզ ներկայացնեմ ավտոլրացման մյուս ֆունկցիան, որը Fill ֆունկցիան է։ Excel-ը ունի հնարավորություն հաջորդաբար տվյալների մուտքագրման համար։ Ենթադրենք ուզում ենք գրել իրար հաջորդող 1, 2, 3 թվերը, իսկ ինչպես ենք դա անում ավտոմատ ձևով։ Ես այդ տվյալները մուտքագրեմ համարի տեսքով։ Նախ ավելացնեմ անուն սյունից դեպի ծախ որևէ սյուն, ասեմ, որ Excel-ում կարելի է սյուն ավելացնել դեպի ծախ, տվյալ սյունից դեպի ծախ և տող կարելի ավելացնել տվյալ տողից դեպի վերը։ Հիմա այդ համարները ավելի նպատակահարմար է մուտքագրել այից դեպի ծախ։ Դրա համար սեղմեմ Asian վրա մտնիկի այդ սեղմակով և ընտրեմ ստավից հրամանը։ Ավելացավ մեզ մոտ լրացուցիչ սյուն։ Գրենք համարը։ Մեկ, երկու, երեկը ավտոմատ գրելու համար գրում ենք առաջին երկու թվերը, մեկը և երկուսը։ Նշում ենք այս երկու վանդակները և տեսեք նշված վանդակների ներքևի մասում կա փոքրիկ քառակուսի, որ ավտոլրացման նշանն է։ Մկնիկը այս տարածքում տեղաշարժում ենք այնքան, մինչև այն ընդունի բարակ սրբաչի տեսք։ Երբ ես այն տեղաշարժում եմ, տեսեք մկնիկի տարբեր նշաններ կան։ Հաստ, ավելի հաստ ձևով նշված սպիտակ աչը, որը մեր մկնիկի նշանն է, մյուսը մի քիչ ուրիշ ձևի աչ և բարակ սև նշանը։ Մկնիկի ծախ սեղմակը բռնած տեղաշարժում ենք մկնի ներքև։ Այն հավասարեցնեմ կենտրոնից։ Մեր թվային տվյալները համարները ավտոմատ ձևով մուտքագրվեցին։ Մյուս հնարավորությունը նշում ենք արդեն առաջին համարը և կոնտրոլը պահած ենք տեղաշարժում դեպի ներքև։ Այսինքն այս դեպքում կարիք չկա, որ դուք մեկը և երկուսը մուտքագրեք, ես մկնիկը բացեի թողել, դրա համար 6-7-ին հաջորդեց ոչ թե 8-ը, այլ մեկը։ Ուրեմն մեկ անգամ է ցույց տամ այս հնարավորությունը, գրում ենք մեր ցուցակի առաջին թիվը, օրինակ ասենք 10, նշում ենք այն,
Եվ control ստեղնը պահած, մոտեցնում ենք մկնիկը ավտոդրյասման նշանի մոտ, control ստեղնը պահած, այն իչեցնում ենք դեպի ներքև։ Ասեն, որ տվյալների լրացումը կարելի իրականասնել ոչ միայն վերից դեպի բար, այս ավտոդրյասման դեպքում, այլ նաև աջից ձախից դեպի աջ ուղղությամբ։ Կարելի է նաև տվյալները լրացնել նաև դեպի վերև։ Այս դեպքում ավտոմատ ձևով, քանի որ թվերը հաջորդում են, հակառակ դեպքում կնվազեն։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, ես հիմա ձեզ կտամ հարցեր ուղղելու հնարավորություն, որից հետո ներկայացնեմ մյուս ֆունկցիաների հետ։ Մյուս ֆունկցիաները կզամոթացնեմ մյուս ֆունկցիաների հետ։ Եթե ինչ-որ հարցեր կա, սիրով պատրաստ եմ պատասխանել դրանց։ Այժմ դուք կարող եք ձեր հարցերը գրել տեքստային դաշտում։ Հուսով եմ, որ այս ընթացքում դուք կորցում եք կամ պատրաստում եք ձեր հարցերը։ Բոլորիս էլ հայտ դուրտանքան ուզենանք դիրառել ու կանգնենք խնդրի առաջ։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, եթե որևէ հարցեր չունեք, ես շարունակ եմ ներկայացնել այսօրվա համար իմ պատրաստած նյութը։ Նորից կապա ակտիվանա հարցեր ուղղելու հնարավորությունը տեքստային դաշտում և դուք կգրեք, և դուք կտեսնեք իմ էկրանը։ Շատ ժամանակ անհրաժեշտություն է առաջանում տարբեր վանդակներում ուտկալել նույն նշանակություն ունեցող թվերը։ Ենթադրենք, ասենք հարակից մի քանի վանդակներում անհրաժեշտ է ներմուծել 5 թիվը։ Նա ինչպես են կանում, կարիք չկա առանձին-առանձին վանդակներում գրել այս թիվը։ Անհրաժեշտ են նշել այն միջակայքը, որտեղ գրված է լինելու միևնույն 5 արժեքը։ Նշում ենք այդ բջիջների միջակայքը, մուտքագրում եմ 5 թիվը, ես տեղնաշարից ծախում եմ control ու պահած enter։ Մեկ անգամ էլ ցույց տամ այս հնարավորությունը, այնուհետև ձեզ կտամ մի քանի րոպե ժամանակ, որպեսզի ինքներդ կիրառեք։ Ես վանդակները պետք է նշեմ, նոր գրեմ, այնուհետև սեղմեմ control-ը պահած enter։ Լավ, այժմ կարող եք ուղղել ձեր հարցերը։ Եթե ինչ-որ հարց կա, ես սիրով պատրաստ եմ պատասխանելու դրանց։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, անցնենք առաջ։ Դուք նորից ձեր էկրաններին տեսնում եք Excel-ի բացած էջը։ Ավտոներասման հնարավորության դեպքում, եթե վանդակում մուտքագրված է տեքստային բար, որև է տեքստ։ Ասենք անում
Կամ ասենք պետք է գրենք իգական, իգական, սեռը մի քանի վանդակներում կամ իրար հաջորդող վանդակներում պետք է մուտքը գրենք։ Տարբերակներից մեկը այն է, որ նշում ենք տվյալ տեքստում առը և ավտոլրացման ֆունկցիայի օգնությամբ կարող ենք լրացնել մյուս բոլոր վանդակները։ Ուզեմ ներկայացնել նաև այս գործիքը, որի մասին կխոսեմ մի քիչ անց։ Եթե մեր վանդակում կա տեքստ, և տեքստին հաջորդում է որևէ թիվ, ապա ավտոլրացման ֆունկցիայի դեպքում մեր բառը կմնա ամփոփով, տեքստային մասը կմնա ամփոփով, իսկ թվային մասը ավտոմատ ձևով կշարունակի աճել։ Վանդակների հեռավորությունը կարելի է մեծացնել լայնացնելով սյուները։ Ես մի քանի սյուն նշեցի և երբ մկնիկը մոտեցրի որևէ երկու սյուների հատման կետին, ապա հնարավոր և ձախսեղման կապահած տեղաշարժելով լայնացնել միաժամանակ բոլոր սյուների լայնությունը, մեծացնելով։ Այժմ ստեղծենք թվային հաջորդականություններ, ասենք իրար հաջորդականություններ։ Ենթադրենք անհրաժեշտ է ունենալ հունվար, փետրվար, մարտ։ Գրում ենք հունվար, ավտոլրացման ֆունկցիայի օգնությամբ տեղաշարժում։ Այսինքն Excel-ում իրար չեն հաջորդում տարվա ամիսները հունվար, փետրվար, մարտ, իսկ անգլերեն տարբերակում դա կա։ Մուտքագրեցի ջանուարի բառը, հիմա հարց է առաջանում, ինչու ինձ մոտ ավտոմատ ձևով չեմ փոխում այս անվանումները։ Excel-ում կան պատրաստի ցուցակներ և Excel-ը, երբ առաջին տվյալը մուտքագրում ենք, ստուգում է, արդյոք իր ցուցակում առկա է այդ ցուցակը, եթե կա հաջորդող բառերը ինքը տեղադրում է իր ցուցակից և ոչ թե որպես սովորական տեքստ։ Հիմա տեսնենք, ինչպես կարելի է ցուցակները ավելացնել, ջնջել և խմբագրել։ Նորից ընտրում եմ Office կոճակը կամ File և ընտրում եմ Parametri Excel։ Ընտրում ենք ըդվաստ, ամպլերեն տարբերակում, իսկ ռուսերեն տարբերակում ընտրում եմ դապարին ծելնը։ Ցանկից ընտրում ենք, իջնում ենք այնքան մինչև գտնենք։ Տարբեր Excel-ի վերսիաներում մի քիչ այդ ցուցակների տեղը տարբերվում է, ուստի ես էլ այս պահին ընտրում եմ։ Երկու 2010 տարբերակում մի քիչ ավելի արագ է ստացվում այս փնտրման գործընթացը, ավելի խմբավորված է։ Ես հաստատ ճիշտ եմ մտել, դապանիցենի մեջ պիտի գտնեմ ցուցակը։ Երևի մի քիչ արագ իջա, դրա համար չեմ կարողանում տեսնել։ Ուրեմն ցուցակները ավելացնում ենք և ուղագրում ենք այս Excel-ի պարամետրերի միջոցով։ Չեմ հասկանում, որ իմ ցուցակներ ավելացնելու ու խմբագրելու հնարավորությունը այստեղ երևի մեկ այլ ներդրում է թաքնված
Excel-ի տարբեր վերսիաներում, սրանք տարբեր տեղեր են, բայց հիմնականում էական իմաստային առումով նույնն են։ Ես մեկ անգամ էլ թերթեմ, եթե չգտնեմ, մի քիչ հետո ձեզ ցույց կտամ այդ նմանությունը։ Excel 2000-ում այդ հնարավորությունը հենց general ներդրում է։ Այստեղ դուք կարողանում եք տեսնել կամ խմբագրել ցուցակները, ավելացնել, ստեղծել ձեր ցանկացածը և հեռացնել։ Ուրեմն Excel 2007-ում այդ հնարավորությունը ոչ թե ադվանստ ներդրում է, այլ առանձին ասնավնի է ներդրում է թաքնված։ Ես գտա այն իզմինից սպիսկի։ Մենք տեսեք, այս հնարավորությունը Excel 2010-ում գտնելու համար դուք պիտի ընտրեք դապալնի ձերնը և օպշիների մեջից կամ general-ի մեջից կարողանաք կատարել խմբագրում։ Եթե ուշադիր նայեք, մեր ցուցակում ոչ անգլերեն տարբերակը կար, January, February, March, ոչ էլ հայերեն տարբերակը կար, հունվար, փետրվար, մարտ։ Մենք ինքներս կարող ենք դա ավելացնել։ Ուրեմն, էլեմենտի սպիսկա դաշտում ուտքագրում ենք անվանումները ցուցակի, որոնք պետք է բաժանված լինի ստորակետներով։ Ես չեմ ծանրանում և բոլորը բարը խղջորեն ուտքագրում են։ Իմ տարվա ամիսների ցուցակը պատրաստ է և այն ավելացնելու համար ես սեղմում եմ դավավից։ Դավավից անելուց հետո իմ ստեղծած ցուցակը հայտնվում է սպիսկի ձախ մասում տեղակայված դաշտում։ Օքեյ, հաստատեք։ Այժմ գրեմ հունվար, արդեն ավտոլրացման հնարավորության, ավտոքմպլիթ հնարավորությանը ծանոթ ենք և հտարը գրելուց հետո Excel-ը ինձ արդեն առաջարկեց պատրաստի տարբերակը։ Ավտոլրացման ֆունկցիան երբ կիրառեցի, Excel-ը ստեղծեց այն հաջորդական տվյալները ավելացրեց, որոնք ես ավելացրեցի ցուցակում։ Եթե ձեզ մոտ ցուցակում կամ պատրաստի տվյալներ, ապա ավտոլրացման ֆունկցիայի դեպքում մեկ բար գրելուց հետո, առաջին կամ որևէ տվյալ գրելուց հետո և տարածելուց հետո, բջիջներով տարածելուց հետո ավելանում են հաջորդող տվյալները։ Եկեք մեկ անգամ էլ այս հնարավորությունը ցույց տամ։ Ուրեմն, Excel-ի պարամետրի, Excel-ի կոճակը սեղմելուց հետո, ինձ մոտ 2007 տարբերակն է, ընտրում եմ իզմինից սպիսկի, քանի որ անգլերեն տարբերակը չկա, կարող եմ անգլերենին ավելացնել, մի կարճ բան ավելացնենք։ Ես այստեղ տեսնում եմ շաբաթվա օրերը, որը նույնպես հայերենով չկա։ Փորձենք դա անել, երկու շաբաթի։ Կարճ եմ գրում ժամանակ հնարելու համար։ Հաստատ ենք օքեյով և գրենք առաջին բառը, քանի որ ես երկու շաբթին ամբողջական չեմ ուտքագրել, այս դեպքում ևս ես երկու շաբթին ուտքագրում եմ այնպես, ինչպես լրացրեցի ցուցակում, բայց այսպես նպատակահարմար չէ, լավ կլինի բառերը ամբողջական ձևով ուտքագրել։ Ավտոլրացման ներքևի նշանը կիրառելու դեպքում ես տեսնում եմ, որ արդեն ցուցակը պատրաստ է և ավտոմատ ձևով կարելի է տվյալները ուտքագրել։
Հարգելի վեբինարի մասնակիցներ, ես կխնդրեմ դուք ինքներդ կիրառեք այս հնարավորությունը, իսկ այժմ, եթե հարցեր կան, կարող եք դրանք ուղղել։ Հարգելի Մարիա, այո, դա լինում է ջնջել, ես հիմա դա ցույց կտամ, կարելի է նաև մեր ստեղծած ցուցակը հեռացնել։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ցուցակը հեռացնելու համար նորից ընտրում են պարամետրի Excel, ասնավնի է, իզմինից սպիսկի, վերջին իմ ստեղծածը, քանի որ բարերի ես կիսատեի գրել, մուտքագրել, նշեմ և տամ ու դալից, հաստատենք ոք է։ Հարգելի մասնակիցներ, դուք հիմա նորից կտեսնեք իմ էկրանը, որի ընթացքում դուք չեք կարողանա ուղղել ձեր հարցերը։ Մեր ժամանակը ժամանակ կտրամադրեմ այդ հնարավորությունը։ Այժմ բացված է Excel-ի նոր էջ, մուտքագրենք մի քանի տվյալներ, արդեն թվային տվյալներ։ Նշեմ երկու թվային տվյալ և տարածը։ Եթե նկատեցիք, ես ամեն անգամ, երբ ավտոլրացման նշանումի սեղմելով ես տարածում եմ և ստեղծում եմ ցուցակը, առաջանում է ավտոֆիլ օպշնս գործիքը, որը իրենից ներկայացնում է այս փոքրիկ նշանը, սեղմեմ նրա վրա։ Ուրեմն, այս դեպքում, եթե մենք տարբեր տարբերակներ են առաջարկում, սապորնիցի դեպքում լրացվում են։ Հիմա ընտրենք կապերովեցի աչեքի։ Եթե ընտրում եմ կապերովեցի աչեքի, դուք կտեսնեք, որ իմ նշած միջակայքում, քանի որ 12-14-ներ, արդեն ոչ թե թվերը դասավորվում են ըստ աճման կարգի 16-18, այլ 12-ն ու 14-ը պարբերաբար կրկնվում են։ Նորից ընտրեմ ավտոֆիլ հրամանը և ընտրեմ սապունից մյուս տարբերակը, եթե մեր ցուցակում նշենք առաջին բջիջը և նրա վրա կիրառենք որևէ ֆորմատավորում։ Նա քիչ օգտագործվող ֆունկցիա է, բայց ամեն դեպքում նախապես պետք է ֆորմատավորենք։ 10, 12 Заполни столько форматы. Քանի որ մնացած վանդակներում թվեր չկան, դրա համար այստեղ դատարկ է երևում։ Այս ամենը ես կիրառեմ դեպի ներքև։ Այստեղ ընտրեմ Заполни столько форматы. Այս դեպքում ձևավորումը տարածվում է առաջին բջիջ ձևավորման տվյալների հիման վրա։ Շարունակվել է, բայց քանի որ առաջին վանդակում ես թիվը մուտքագրել էի կարմիր գույնով և շեղել է, ապա մնացած թվային տվյալները ոչ թե փոփոխվեցին, այլ փոխվեց միայն ձևավորումը, բջիջներում տվյալների ձևավորումը։ Մուտքագրենք ասաթվային տվյալներ, ամսանք ամսաթվային տվյալներ, հիմա եթե ես ուզում եմ մինչև հեկտեմբերի 31-ը ունենա ծանք, կարիք չկան մեկ-մեկ ձերքում մուտքագրել այս տվյալները։ Նորից կիրառեմ ավտոլրացման ֆունկցիան։ Եթե անհրաժեշտ է այդ փոփոխությունները տարածվի ոչ միայն
ամսաթվի վրա, այսինքն ոչ միայն օրը փոփի 18-20, այլ փոփոխվի տարեթիվը 2014-2015-16, ապա ավտոլրացման ֆունկցիան կիրառելու դեպքում ես ընտրելու եմ Ձախողից Պամեսից։ Ինչու ինձ մոտ չեն երևում թվային տվյալները, ուրեմն Excel-ում այս հնարավորությունը կա։ Եթե մեր մուգագրած թվերը շատ մեծ են, քան վանդակն է, վանդակի լայնությունն է, ապա թվերը ներկայացվում են այս փոքրիկ նշանների տեսքով։ Վանդակները մի քիչ լայնացնելու դեպքում թվերը կերևան նորմալ ձևով։ Ես երևի պահամեսիացան տարբերակն է ընտրել, որովհետև ինձ մոտ փոփոխվել են ամիսները։ Այսինքն ընտրեմ Ձախողումից Պագադա։ Արդեն փոփվել ցենը եւ տարեթիվը։ Այս տվյալների ավտոմատ լրացման մեկ այլ հնարավորություն եւս գոյություն ունի։ Դա գլավնայա ներդրի կամ անգլերեն տարբերակում հոմ ներդրի ֆիլ գործիքն է Ձախողումից, իսկ անգլերեն տարբերակում սերիս հրամանն է կիրառելու, ռուսերեն տարբերակում պրոգրեսիա հրամանը։ Ուրեմն թվային տվյալները կարելի է փոփոխել թվաբանական պրոգրեսիայի կամ երկրաչափական պրոգրեսիայի օգնությամբ։ Փոխակցում ենք առաջին թիվը։ Կարող ենք նշել այն վանդակների դիապազոն, այն միջակայքը, որտեղ պետք է մուտքագրվեն այդ տվյալները։ Այնուհետև ընտրենք իմ ներկայացրած գործիքը, պրոգրեսիա։ Քանի որ ես վերից վար նշել եմ, ապա ավտոմատ ձևով արդեն Excel-ը դիրքը նշել է, պաստոցա։ Սա թողնենք անփոփոխ, ավտոմատ ձևով ընտրելու եմ արիթմետիչ սկիզբ կետը։ Շակը դա փոփոխման քայլն է, այսինքն իմ հաջորդ տվյալը նախորդից ինչ արժեքով է տարբերվելու։ Եկեք ընտրենք 3-ը։ Եվ մինչև որ արժեքն է հասնելու։ Ենթադրենք 39։ Որքան էլ որ ես ավել վանդակներ եմ նշել, այս դեպքում թվային տվյալները լրացվում են այնքան, որքան որ նշել եմ վերջնական քայլը, վերջնական արժեքը 39-ն է նշել, դրա համար մնացած վանդակները մնում են չլրացված, դա դարք։ Ամեն մի հաջորդ թվային տվյալ ավելացել է 3-ով։ Ուրեմն սա կարող ենք իրականացնել նաև դեպի աջ հորիզոնական ուղղություն։ Նորից ընտրեմ սերիս հրամանը։ Փոփոխման քայլը դնենք 4 այս դեպքում։ Վերջնական արդյունքը թող լինի 42, հիմա էլ ավել տանք։ Այս դեպքում ռասպալաժենյան ավտոմատ ձևով ընտրել է 10-ական տարբերակը։ Հիմա ընտրենք որևէ թիվ և թվային տվյալները դասավորենք երկրաչափական պրոգրեսիայի օգնությամբ։ Նրանք ովքեր մաթեմատիկներ են, նրանց համար որևէ խնդիր չի առաջանա տարբերությունը հասկանալու։ Ուրեմն թվաբանական եւ երկրաչափական պրոգրեսիաների տարբերությունը կանոն է նրանում, որ եթե թվաբանականի ժամանակ հաջորդ թվային արժեքը տարբերվում է իմ նախորդին գումարած շակ քայլում նշված թիվը, ապա երկրաչափականի ժամանակ առաջին թվային տվյալը կամ նախորդ թվային տվյալը բազմապատկվում է շակ քայլում նշված թվային տվյալով։ Հիմա գրենք 2։ Վերջնական արժեքը թող լինի, ես չէի փոխել պրոգրեսիայի ձևը, ներողություն եմ խնդրում, ընտրենք գեոմետրիչ սկիզբ։
մեկ հնարավորություն էլ կա այս ֆիլից, որի մասին կուզեմ խոսել։ Այստեղ կա ավտոզապանումը, եթե մենք ընտրենք ավտոզապանումը ենթակետը, ապա մնացած բոլոր տարբերակները ապա ակտիվանում են, եւ Excel-ը ինքն է ավտոմատ որոշում եւ փոփոխման քայլը, եւ վերջնական արժեքը։ Եկեք փորձենք։ Փոխակրենք առաջին արժեքը, նշենք միջակայքը, եւ ընտրենք ավտոմատ ձևով փոփոխությունը։ Excel-ը որևէ արժեք չավելացրեց, այս դեպքում փոփոխման քայլը թողել է անփոփոխ, 15 է թողել։ Ընտրենք գեոմետրի չսկին և ընտրենք ավտոզապանումը։ Երկու թվային տվյալ մուտքագրեմ տարբերվում։ Մնացած վանդակները թողնենք ընտրել։ Ավտոմատ Excel-ը որոշել է փոփոխման քայլը։ Վերջնական արժեքը մուտքագրելու դեպքում Excel-ը ամեն մի հաջորդ վանդակում կավելացնի 3։ Ընդունեցա, եւ ավտոզապանումը ավտոմատ ձևով Excel-ը կներասնի վանդակները։ Սա այն նույն հրամանն է, ինչ որ նշում էինք երկու վանդակները եւ ստացված թվային տվյալներ առածում էինք դատարկների վրա։ Հարգելի վեբինարի մասնակիցներ, եթե ինչ որ հարցեր կան, ես հիմա հնարավորություն կտամ ձեզ հարցեր ուղղելու։ Եթե չկան, այս դասի համար ես պատրաստել էի այսքանը։ Շնորհակալ եմ վեբինարին մասնակցելու համար։ Նշեմ, որ մեր վեբինարը տեսաձայնագրվում է եւ դուք կարող եք ձայնագրված տարբերակը տեսնել ու կարդալ մեր Facebook-յան էջում։ Շատ շնորհակալ եմ ձեր հարցերի համար, նաև ձեր կարծիքի համար, հարգելի գրանե, ես հիմա փորձում եմ պատասխանել ձեր հարցին։ Ուրեմն, պրոգրեսիայի վերջնական արդյունքը ամենապարզ ձևերից մեկը, որ ես հիմա կներկայացնեմ, դա ավտոսամ գործիքն է, որը ավտոմատ ձևով հաշվարկ է կատարում։ Մեր թվային տվյալների վերջում, կամ որը լավ լինի թվային տվյալների վերջում, նշում ենք այն բջիջը, որտեղ պետք է ստանանք գումարը, եւ այստեղից ընտրում ենք սումը։ Excel-ը իրենից դեպի վեր գտնվող թվային տվյալների համար կհաշվարկի գումար եւ այն կվերադարձնի մեր նշած վանդակում։ Ես կխնդրեմ նաև ձեր կարծիքները գրել մեր Facebook-յան էջում։ Եվ տեսաձայնագրված դասերը, վեբինարները կարող եք հենց գտնել այնտեղից։ Այո, նույն ձև կարելի է հաշվել ցանկացած այլ հաջորդականությունների գումար։ Ես հիմա ձեզ կուղարկեմ մեր Facebook-յան էջի հասցեն։ Սա մեր էջն է, կխնդրեմ թողնել ձեր կարծիքները։ Առաջիկայում մենք ունենանք վեբինարներ նաև այլ թեմաներով, կլինեն նաև անպայման բանաձևեր։ Ես տեքստային դաշտում թողել եմ մեր
Facebook-յան էջի հասեմ, որտեղից դուք կարող եք միանգամից հետ գործել եւ կարող եք տեսած ձայնագրությունները։ Եթե կցանկանաք մասնակցել մեր անհատական համակարգչային դասերին, կարող եք գնացվել մեր կայքում։ Հիմա կներկայացնեմ նաեւ մեր կարգի հասցեն։ Karhanyasku.com Կարող եք մնացած դասերի մասին եւս ծանոթանալ այս ծրագրով։ Կարող եք գրանցվել խմբային եւ անհատական դասերի, խմբային անվճար դասեր անցկացվում են նաեւ անգլերենից։ Շնորհակալ եմ բոլոր իմ մասնակցության համար։ Հուսով եմ ուսանելի է եւ առաջիկայում ակտիվորեն կմասնակցեք։ Կխնդրեմ անպայման ձեր կարծիքները գրեք մեր Facebook-յան էջում։ Ես ասեմ թողել եմ։ Այո, խնդրեմ, հարգելի Մարիա։ Նախապես գովազդները մենք անպայման տեղադրում ենք հենց մեր Facebook-ի էջում եւ տարածում ենք, իսկ մնացած դասերի դասացուցակին կարող եք ծանոթանալ հենց մեր էջից։ Ես հիմա ձեզ ցույց կտամ եւ լինքներ կուղարկեմ։ Դուք բոլորը տեսնում եք իմ էկրանը, տեսնում եք մեր Karhanyasku.com online դպրոցի կայքը։ Դասացուցակին կարող եք ծանոթանալ այցելելով խմբային դասեր։ Իսկ անհատական դասերին, այսինքն դասավանդում ենք օտար լեզուներ, համակարգչային ծրագրեր եւ կատարում ենք online դասապատրաստում, կարող եք գնացվել վերևում։ Ահա, խմբային դասերը այստեղ ըստ ուղղակի գովազդի կարիք չունեն, նախապես դասացուցակով ներկայացված է, թե առաջիկայում ինչ դասեր է սպասվում։ Իսկ գովազդը անպայման մենք տեղադրում ենք մեր կայքում, ավելի ճիշտ սոցիալական ցանցերում։ Ձեզնից ևս շատ շնորհակալ ենք ակտիվորեն մասնակցելու համար։ Այսքան հարգելի մասնակիցներ, եթե որևէ հարց չունեք, այսօր հրաժեշտ եմ տալիս ձեզ եւ սպասում եմ ձեր ակտիվ մասնակցությանը առաջիկայում։ Ստացիք